ինք աստված ասում է մեկ աստված կա։ Գիտեք ինչի համար աստված ասում մեկ աստված կա, որովհետև մեկ աստված կա։ Ինքը ասում է մեկ աստված կա, որովհետև մարդիկ աստվածներ են ստեղծում։ Այսպեսի խոսք ասում են աստված իր պատկերով իր նմանությունով մարդ ստեղծեց, մարդիկ էլ իրենց պատկերով իրենց նմանությունով աստվածներ են ստեղծում։ Մենք էլ ենք աստծոպես, մենք էլ ենք ստեղծագործ։ Եվ մենք էլ ստեղծում ենք մեր ուզած, մեր պատկերացրած աստվածները։ Գիտեք, աշխարհի վրայի բոլորս հավատք ունենք, աշխարհի վրայի բոլոր մարդիկ հավատք ունեն։ Մենք տենց ազգ ու պետություն չենք գտնի, որ հավատք չունենա։ Օրինակ տենց մարդ գտնես, որ հավատք չունենա։ Բոլորը, նույնիսկ ցեղախում փուճուր կարողա գտնես, կարողա չէ։ Իրանք ինչ որ մի բան դրել են քարի վրա, սարի վրա, ինչ որ մի հատ ծառի փչակ են տեսել, որ տարօրինակ փչակ է, սկսում են երկրպագել։ Ինչ որ մի քար են տեսել, անսովոր ժայռաբեկոր, ասենց տարօրինակ, սկսում են երկրպագել։ Բոլորը իրանց մեջ երկրպագություն ունեն, դա Աստված է դրել։ Ինչի համար։ Քանի որ մենք հոգի ենք, մեր հոգին միշտ երկրավորից վերև, այս երկրավորից դուրս չի բավարարվում մեր հոգին։ Ուտելը, խմելը, հագնելը, լավ պայմաններն ու կյանքը հոգուն չի բավարարում։ Հոգին միշտ էս երկրավորից վերև ինչ-որ մի բան է փնտրում։ Երեք քաղաքով քայլում էինք գիշերը եղբայրներով։ Ժողովուրդը ման գալ, ասում եմ, եղբայրներ, նայեք, էս մարդիկ աստուն են ման գալի։ Աստուն են ման գալի, գիտեք, որտեղ մարդիկ միշտ հաճույքներով, հետաշություններով, հավես բաներով փորձում են հագեցնել այն ներքին պահանջը, որ այն ներքին դատարկությունը, որը առաջացել է Աստծո բացակայության պատճառով։ Մեր հոգին, մարդու հոգին Աստծուց է ստեղծված, Աստծո կողմից է, եւ այն Աստծո կարիք ունի ցելեր։ Պաշտամունքները եւ կրոնները գիտեք ինչ են, որ մարդիկ ստեղծում են, որպեսզի երկինք գնան։ Ամեն մեկը մի կրոնի ճանապարհ է ստեղծում, որ գնա երկինք։ Ամենասկզբում Աստվածաշնչում կատեղ Բաբելոնը, երբ որ Բաբելոն սարքեցին, մարդիկ մի հատ մեծ Սարա բեկոր էին սարքում, ժայռա բեկոր էին սարքում, որ գնան երկինք։ Գիտեք, միշտ մարդիկ իրանք իրանց ճանապարհներով փորձում են գնալ երկինք, բայց երկինք գնալու մարդը չի կարա գնա երկինք իր ճանապարհով։ Մարդիկ կրոններ են որոշում, հնարքներ, միջոցներ երկինք գնալու, երկինք գնալու միջոցներ չկա ասենք։ Հիսուսը ինքը եկավ երկիր եւ ասաց՝ ես եմ ճանապարհը։ Այսինքն չկա ուրիշ ճանապարհ։ Դրա համար երբ որ Աստված ասում է՝ ես եմ Աստված, ինքը Աստված ասում է՝ եւ ինձանից բացի ուրիշ Աստված չկա, որովհետեւ մարդիկ միշտ փնտրում են չգիտեմ ինչ աստվածներ։ Դրա համար Աստված նախորոք ասում է. Ես գիտեմ ձեր մարդկանց ասում է, ձեր փնտրելու հակումը ես գիտեմ։ Նախապես ասում եմ, որ չկա ինձանից բացի ուրիշ Աստված։ Սերեն ինչի համար Աստված ասում, ես մի քանի բաներ եմ ուզում խոսամ, տարբեր մտքերի շուրջ ուզում եմ ձեզ բաներ ասեմ։ Ինչի համար Աստված ասում մեղք մի գործի։ Այ օրինակ Աստված, երբ որ ասում է մի նախանձի, վերցնենք թե։ Որտեւ երբ որ նախանձում է մարդը, գիշերը լավ չի քնում, անհանգիստ ալու։ Գիտեք, մարդ նախանձը մի բան է, որ շատ ստրեսների պատճառ է, շատ անտրամադրության պատճառ է, եւ մարդիկ չգիտեն խեն անտրամադիր։ Մարդը չգիտի գիշերը խիա ժամը 4-ին հելե անհանգիստ։ Մտքի ծերով չի կարասի, որ նախանձն է։ Դրա համար, որ մարդը հանգիստ լինի, խախանդ լինի, այսպես ասած, Աստված ասում է՝ մի նախանձի։ Մարդը ասում է՝ մարդ, ես ինչ ասելու։ Երբ որ Աստված ասում է՝ մեղք մի գործի, օրինակի համար, երբ որ Աստված ասում է՝ մի ատի, մեր օրգանիզմը ատելու համար ստեղծված չի։ Երբ որ Աստված ասում է մի ատի, նկատի ունի փչանա մարդը։ Գիտես, երբ որ ավտոյի մեջ ուրիշ սոկ լցնես, բենզինի փոխարեն փչացնես այդ ավտոն, որտեղ ինքը սոկի համար նախատեսված չի, իր բենզաբակը բենզին ու յուղ պետք է լցվի։ Ցանկացած ուրիշ հետարքիր բան լցնես փչացնելուց։ Մեր օրգանիզմը ատելու համար ստեղծված չի, դրա համար Աստված ասում է մի արա։ Գիտեք, ինչի համար մենք ստեղծված չենք։ Մարդը ստեղծված չի, ովքեր ինձ նայում են, ինչի համար դու ստեղծված ես, անես փչանաս, փչանաս, չգիտեմ ուրիշի ձեւի բառ ասեմ, քանդու քարապ կլնենք։ Օրինակի համար, երբ որ Աստված ասում է սիրի, ինչի համար ասում սիրի, մարդն էլ ասում է ինչի Աստված ասում սիրի, որովհետև դու դրա համար ես ստեղծված։ Որտեւ երբ որ դու սիրում ես, դա քեզ դզում է։ Որ դու սիրում ես, գիշերը ավելի հանգիստ ես քնում, ցերեկ ավելի ուրախ ես լինում, մարշուտու մեջ որտեղ է չլինում, որ սիրում ես, կապ չունի, սեր կա մեջը լցված, դու հանգիստ ես։ Աստված ասում է դու դրա համար ես ստեղծված։ Տեղեկացնում է Աստված մեր ինչպիսին մենք պետքա լինենք եւ ինչպիսին չենք կարող լինել։ Աստված ասում է՝ մի վախեցի։ Ինչի համար։ Որովհետեւ քո օրգանիզմը վախից ստրես ապրում։ Մի վախեցիր։ Մեր լեզվով ոնց ասեմ, չի կարելի քեզ վախենալ։ Երբ որ դու վախենում ես,
Ստրեսներ է ձերբերում շատ ու շատ։ Դրա համար Աստված ասում է՝ մի վախեցի։ Ինչն է հետարքիր, որ երբեմն մարդիկ թեկուզ եկեղեցում կամ Աստվածաշունչ, երբ որ կարդում են մի վախեցի բառը, գնում են ասում են չեմ վախենա, չեմ վախենա։ Լուրջ մտածում են, որ չեն վախենա այդ բառը, որ լսել են, չեն վախենա։ Էդի նույնա, որ մեկին ասես հարստացի, հարստացի, ասի, եղավ, հարուստ եմ, հարուստ եմ, հարուստ եմ, հարստանա։ Դες ոչ կլինի։ Ասենք ինչ որ բանկեր կնի, տենց էլնի։ Երբ որ Աստված ասում է՝ մի վախեցի, ասում է՝ որտեվ ես քո հետ եմ։ Նա երբ որ մարդը Աստված ասում է՝ երբ չես վախենա։ Աստված ասում է՝ երբ որ դու իմ հետ ես, երբ որ ես քո հետ եմ, չես վախենա։ Մարդը լսում է՝ մի վախենա, այդ մարդը ասում է՝ այդ մարդը ասում է՝ լի վախենում եմ։ Աստված ասում է՝ մի վախեցի, ես քո հետ եմ։ Այսինքն շարունակությունը էս է, եթե ես քո հետ եմ, դու չես վախենա։ Այսինքն ես պետքա ջանքանեմ Աստծո հետ լինեմ, երբ որ իր հետ եմ, էլ չեմ վախենում։ Ոչ թե որ իմանում եմ պետք չվախենամ։ Այդտենց էլի անգամ բան գիտեմ։ Շարունակություն էս է, ինձ հետ եղիր եւ չես վախենա։ Աստված ասում է՝ հոգս մի արա քո վաղվա համար։ Ես ձեզ մի բան եմ ասում։ Գիտեք ինչ հույսով Աստված ասում՝ հոգս մի արա քո վաղվա համար։ Այն հույսով, որ դու այսօր ճիշտ ես ապրում։ Որովհետև եթե դու այսօր ճիշտ ես ապրում, հաստատ հոգս մի արա քո վաղվա համար։ Բայց ես քեզ ասում եմ, եթե դու քո այսօր օրը ճիշտ չես ապրում, խնդրում եմ քեզ հոգս արա քո վաղվա համար, որտեղ պրոբլեմա լինելու։ Մի հատ է կրկնը։ Մի դեպքում կարելի է հոգս չանել։ Երբ որ Աստված ասում է հոգս մի արա մի դեպքում, եթե դու այսօր ճիշտ ես ապրում։ Եթե ես եւ դու այսօր ճիշտ ենք ապրում, այո, պիտի հոգս չանենք մեր վաղվա օրը, որտեղ կարիք չկա հոգս անելու։ Բայց եթե ես այսօր ճիշտ չեմ ապրում, ես պիտի լուրջ անհանգստանամ իմ վաղվա օրվա համար, որովհետեւ ես չգիտեմ վաղ ինչ կլինի, որ սենց այդամ վաղ ինչա լինելու։ Հոգս մի արա այն հույսով եւ այն պայմանով, որտեւ Աստված, երբ որ կարդում ենք այդ խոսքը, այն հույսով է գրված Աստվածաշունչը, որ մենք պահելու ենք գրված բոլորը, ոչ թե այդ մեկը, որտեւ մարդկա մեկ-մեկ վերցնում, ասում է, դե ասում եք հոգս մի արեք, ոնց կլինի տենց։ Իհարկե դա չի լինի։ Հոգս մի արա, երբ որ այսօրն ես ճիշտ ապրում։ Վաղվա օրվա համար հոգս մի արա, ինչի համար, որովհետև Աստված վաղվա օրվա հետ կապված գիտի մի բան, որ դու չգիտես։ Դրա համար ինքը գիտի։ Եվ ասում է քեզ հոգս մի արա։ Ես գիտեմ բաներ, որ դու չգիտես։ Վստահի ինձ քո վաղվա օրը։ Եվ ես անպայման գիտեք այն հույսը, որ Աստծո վրա է։ Աստված մեզ կարա օգնի ցանկացած իրավիճակում, բայց լինում է ժամանակներ, որ Աստված մեզ չի օգնում ինչ որ իրավիճակում սիրել, բայց ես վստահացնում եմ, Աստված մեզ օգնում է, որպեսզի մենք այդ դժվարության մեջից, եթե չհելնենք, Աստված օգնում է, որ մենք հաղթահարենք այդ դժվարությունը։ Կրկնում եմ, կամ Աստված մեզ հանում է, կամ ուժ է տալի, զորություն է տալի, որ մենք հաղթահարենք այդ դժվարությունը սիրել, բայց հաստատ մեզ օգնում է, հաստատ մեզ մխիթարում է եւ հաստատ մեր կողքին է լինում սիրելը։ Աշխարի բոլոր կրոնները, մենք գիտենք, հավատքի զորագլուխները եւ առաջնորդները, շատ մարդիկ իրենց կյանքը տվել են իրենց հավատքի զորագլուխի եւ առաջնորդի համար։ Մեր հավատքի առաջնորդը Իսուս Քրիստոսը յուրատուկ այն բանով, որ ինքն է իր կյանքը տվել իր հետեւորդների համար։ Մարդիկ իրենց հետեւորդների, ֆոլոուերների համար ինչեր են անում, չէ՞, նրանում, որ հետևում են։ Հիսուսը իր հետևորդների համար նույնիսկ իր կյանքը տվեց իրեն, որպեսզի մենք կյանք ունենանք։ Մենք այսօրենի զատիկն ենք նշում, ես ուզում զատիկի հետ կապված մի քանի բան ասեմ, որտեվ այսօրերին մենք ազգովի լավ ձևով նաև նշում ենք մեր զատիկը։ Ուզենամ մի քանի բան նաև առթից օգտվելով զատիկի մասին ասեմ սերեր։ Գիտեք, զատիկի հիմնադիրը, այս տոնի հիմնադիրը ինքը Աստված էր։ Ընդհանրապես տոնները մարդիկ են որոշում, օրերը, ադատները, ձևերը, կերպերը մարդիկ են որոշում, բայց զատիկի տոնի առեղծվածը, յուրահատկությունը այն էր, որ ինքը Աստված հիմնադրեց։ Երբ որ Աստված Իսրայելին ասեց՝ դուրս եկեք Եգիպտոսից, դրանից մի քանի օր հետո Աստված ասեց՝ այս տոնը տոն արեք եւ հիշեք այս օրը։ Միչեւ Աստված այդ տոնը կհիմնադրեր, եկեք նայենք տոնի իմաստը ո՞ն էր։ Աստված ասեց իսրայելացիներին՝ ձեր գառ մորթեք և ձեր դռների վրա, դռան փեղկերի վրա արյուն քսեք։ Իսկ ովքեր բնականաբար իսրայելացիները հավատքով էտի արեցին եւ ասեց՝ գիշերը սատակիչ հրեշտակը գալու է բոլոր Եգիպտ, որտեւ եգիպտացիները եւ իսրայելացիները իրար հետ կողքողքի ապրում էին։ Ասելու է, ասեց՝ գալու է հրեշտակը եւ մտնի, ում դռան վրա արյուն չտեսավ, մտնելու է այդ տուն եւ Անդրանիկ երեխուն սպանի։
Այդ օրը հрьяաների համար բոլոր այդ գառը զոհեցին եւ արյուն կսեցին։ Գիշերը տեղ ունեցավ այսպիսի մի բան։ Բոլորի տան մեջ ովքեր գառ կար մորթված եւ արյուն կար կսված փրկվեցին։ Իսկ եգիպտացիների տան մեջ կար անդրանիկների մահը, բոլոր, նույնիսկ կենթանիների անդրանիկները, երեխաների անդրանիկները մահացած էին։ Պատկերացնու՞մ եք նույն օրը, մոտավորապես նույն ժամին, մեկ տան մեջ տոն էր, մյուսների տան մեջ աղետ էր։ Ինչի՞ էր տոն էս մարդկանց տան մեջ, որովհետև իրանց գառ էին մորթել։ Իրանց արյունը, գառան արյունը իրանց փրկել էր այդ մեծ աղետից։ Իսկ եգիպտացիների տանը, քանի որ արյուն չկար, բոլորի տան մեջ սուք էր։ Պատկերացնու՞մ եք մեծ մի հատ քաղաք ու ինչ սուքի ձայն կգա։ Իհարկե Աստված նաև այդ վրեժի հարցը լուծեց, որովհետև այս մարդիկ տարիներ շարունակ, ասեմ ձեզ, իսրայելացիների երեխաներին, տղա երեխաներին սպանում էին, ոչնչացնում էին։ Երբ որ տղա էր ծնվում, ասում էին՝ «Սյո»։ Պատկերացրեք, երբ որ հрьяաների տան մեջ տղա էր ծնվում, ասում էին՝ «Սյո, հեսա գան, պետքա տանեն սպանը»։ Եվ այդպես տարիներ շարունակ, եւ Աստված կարծես դաժան էր այս պատմությունը, բայց Աստված տեսնում են թույլ տվեց այս ամեն ինչին, որտեղ այս մարդիկ ցանել էին տարիներ շարունակ եւ այդ նույն աղետին իրանք ականատես եղան։ Եվ Աստված այդ օր Իսրայելին ասեց, ես մի բան կանեմ։ Ինքը Աստված ասում է, ես մի բան կանեմ, եւ դու կտեղից դուրս կգաք։ Եվ Աստված այդ օր իրանց հանեց հրաշք ձևով, զորավոր կերպով։ Աստված իսրայելացիները վերջապես 400 տարի մնում էին ստրուկ հելանը տեղից։ Եվ Աստված ասեց, ամեն տարի այս օրը տոն արեք։ Ամեն տարի, ինչի համար, ասեց, սեղանին կդնեք էս բաները, որպեսզի տոն անեք։ Գիտեք, ստեղ բացարձակ էական չի զատիկի սեղանին ինչ դնես։ Այլ զատիկի սեղանի դնելու նպատակը, որպեսզի Աստված ասում է, քեզ հարցնեն, ասեն, «Էս ինչա»։ Դու բացատրես եւ ասես, «Այսի այն տոննա, որ մենք նշում ենք, թե ինչպես գառան արյան միջոցով փրկվեցինք»։ 2000 տարի շարունակ հрьяաները այս տոնը անում էին, նստում էին սեղանին, ուտելիքները դրած էր եւ տան տղամարդը կամ մայրը, չգիտեմ, մեկը պատում էր։ Բա չեք ասի ինչ եղավ։ Պատմում էր, թե ինչպես արյան միջոցով, դռան վրա կսված գառան արյան միջոցով իրանք փրկվեցին։ Ամեն տարի նույն բան, ամեն տարի, ամեն տարի, ամեն տարի։ Ես մեկ-մեկ հումորով ասում եմ, սեղանի կարելիա, չգիտեմ, մի հատ այնպես առեղծվածային բան դնել մեր հայկական սեղանին, որ ասեն, «Էս ի՞նչ է», ասենք, «Սա այն է, որ հետարքի մարդկանց»։ Այսինքն իմ ասել են, որ կապչունի ինչ դնենք սեղանին։ Իհարկե, ավանդական բաներ ունենք եւ շատ լավ է դնում, բայց ամբողջ իմաստը այն է, որ ոչ թե ինչ կա, այլ մարդկանց հիշացնել։ Աստված ասում է, «Հիշացնեք մարդկանց»։ 2000 տարի նշեցին եւ եկավ Հիսուսը։ Հիսուսը աշակերտներին ասեց, «Ցանկանալով ցանկացա այս զատիկը»։ Գիտեք ինչի՞, որտեղ Հիսուսը 33 տարի ինքներ էր նստում այդ զատիկի սեղանին, ինքն էլ աշակերտների հետ, իր ընտանիքի հետ, ինքը փոքր երեխայի նստում էր այդ զատիկի սեղանին ու գիտեր այդ զատիկի սեղանը իր մասին է։ Ինքն էլ այդ օրը սովորականի պես, այսինքն արտասովոր ձևով աշակերտներին ասում է, «Այս զատիկը», նշում է այս զատիկին, «Փափագեցի»։ Այսինքն գիտեք ինչ կան, սրան մարը մեկ է։ Ինչքան եմ սպասել այս օրվանը։ Եվ Հիսուսը վերցրեց հացը, եւ Հիսուսը վերցրեց գինին, բաժակը։ Գիտեք, այդ այն բաժակն էր, որ ամեն տարի դրվում էր, ոչ մեկ ձեռ չէր տալի այդ բաժակին։ Մի բաժակ կար, որ կոչում էր Մեսիայի բաժակը, բոլորի տան մեջ կար այդ բաժակը, որ ոչ մեկ ձեռ չէր տալի, դնում էին, վերցում էին, դնում էին, վերցում էին։ Եվ Հիսուսի աշակերտները ականատես են լինում, ինչպես է Հիսուսը ձեռքը տանում եւ այդ բաժակը վերցնում։ Շոկի մեջ են հայտնվում։ Փաստորեն ասեն, «Մեսիան է, մենք ականատես ենք լինում այն իրողությանը, որ փոքր ժամանակվանից լսել ենք, որ Մեսիան պիտի գա այդ բաժակը վերցնի»։ Եվ Հիսուսը բաժակը վերցնելով ասեց, «Սա է, ես այսօր նոր ուխտ եմ անում։ Այս անգամ իմ արյունով»։ Որովհետև Հովհանես Մկրտիչն ասում է, «Ահա գառն Աստծո, որ վեր է առնում ամբողջ մարդկության մեղքը»։ Հայտնվեց այն իսկականը։ Այն իսկականը, որը մենք իրանք նշում էին, հիմա հայտնվել է իսկականը։ Եվ Հիսուսն ասեց, «Հիմա նոր ուխտ եմ անում իմ արյունով, քանի անգամ որ ուտեք եւ խմեք իմ մահը պատմեք»։ Այն ժամանակ 2000 տարի նշում էին Հիսուսի գառան արյունը, թե ինչպես արյան միջոցով փրկվեցին, ինչպես փրկվեցին, ինչպես փրկվեցին։ Հիմա եթե գառան արյունը կարար մարդկանց փրկեր, հիմա ձեզ եմ ասում, ինձ եմ ասում, եթե գառան արյունը կարար սրբեր, հաներ իսրայելացներին, ինչ կարար աներ Քրիստոսի արյունը մարդկանց կյանքում։ Հիսուսը եկավ եւ
իր արյունը տվեց եւ իր կյանքը տվեց։ Գիտեք, Աստված պատիժ էր որոշել։ Ով որ մեղ գործի պիտի մեռնի։ Պատիժ որոշող Աստված էր, պատիժ կրողը Էլի Աստված էր։ Հիսուսը եկավ եւ Աստծո սահմանած պատիժը վերցրեց իր վրա եւ խաչի վրա ինքը մեռավ ու սպանեց մահին խաչի վրա սենել։ Այն մահին սպանեց, ում որ Ադամը ռանիմացիայում վերակենդանացրել էր։ Ադամը մահին ակտիվացրել էր, հայկական բառ ասեմ, զարթնացրել էր։ Եվ եկավ Հիսուսը։ Մահին վերջ տվեց։ Սպանեց մահին խաչի վրա։ Գիտեք, Սատանան շոկի մեջ էր։ Չար եւ հիմար Սատանան մտածում էր, որ հաջողության կասնի չիմացա, որ խաչի վրա Հիսուսը վերջ տվեց մահվանը եւ մահվան զորությանը։ Եվ Հիսուսն ասեց. Ես մեռնում եմ, բայց երրորդ օրը պիտի հարություն առնեմ սիրելի։ Եվ այդպես էլ արեց Հիսուսը, մահացավ եւ երրորդ օրը մեր Տերը հարություն առավ սիրելի։ Գիտեք, հրեաների սովորության մեջ այսպիսի մի բան կա։ Երբ որ տան հայրը նստում է սեղան եւ հաց ուտելու, տան Տերերը, այսպես ասեմ։ Եվ երբ որ անձեռնոցիկը ճմրթած է լինում, ասում են, այսպես հաց ուտում է եւ ճմրթում, ասես թողում է գնում է, տան ծառաները հասկանում են, որ կերը պրծելա, շուտ հավաքում են։ Բայց երբ որ տան հայրը ընտանիքի անդամը վերսում է, հաց ուտելուց հետո ընթացքում ծալում է դնում է եւ դուրս է գալի, տան աշխատողները, ծառաները հասկանում են, որ վերադառնալու է։ Ուղակի ծալելա, դրելա սիրուն, ձեր չեն տալի սեղանին, գործով հելավ, էսա հետա գալու։ Մտան գերեզմանոց եւ տեսան Հիսուսի այն շորերը, ինչով որ իրան պատել էին, գեղեցիկ, հարդարված, դրված էր գլխավերևում, չգիտեմ։ Հրեաները, երբ որ տեսան Աստվածաշնչում, երբ որ գրված է, իրանք հասկանում են, որ Հիսուսը վերադառնալու իր գործը չի ավարտել։ Պատկերացնում եք, Հիսուսը հարություն առնում, ելում է, սիրում, գեղեցիկ շորը ծալում է, դնում է, սրանով ցույց է տալի, որ ես չեմ վերջացրել գործը, ես հետ եմ գալու։ Եվ մենք կարդում ենք հայերես, հասում ենք, ինչ կոկի կա Հիսուսը։ Չէ, ինչ չի վրազը, հայերից մենք, հայերից մեկը հարություն առնի, շորը շպրտե։ Հիսուսի, մենք միշտ այդ քաղաքավարություն ենք տեսնում, բայց հրեաները հասկանում են, որ ինքը իր գործը չի ավարտել, ինքը վերադառնալու, եւ Սուրբ Գիրքը հատուկ նշում է, որ իր հանդերձը ծալված եւ գեղեցիկ դրված էր սեներ։ Սեներ, այսպիսի մի բան եմ ուզում ասեմ, չգիտեմ ինչ կանով սա մեզ կանդրադառնա։ Գիտեք, երբ որ մարդու էությունը այսպիսին է, երբ որ մարդը հանդիպում է ուժեղ մաթեմատիկոսի եւ իրան ասում են, եւ ինքը միշտ մաթեմի դասից փախել է, ասում են պրոֆեսոր մաթեմատիկոս է, ինչ որ միտեղ գնացել է ծնունդ հարսանիք, եւ ասում են ինքը մաթեմատիկոս է, այս գիտես ինչ մաթեմատիկոս է, ու դու գիտես, որ դու ուր մաթեմն ուր, ասես գիտես ինչ ես ասում, ասես ժպտում ես, բայց այդ մարդուց ախպելես, ասես չէ, ասես բայց ժպտում ես, ոնց որ հարգում եմ, պատվում եմ, հաջող քեզ։ Երբ որ մենք ավտոյի մեջ նստած ենք, բոլորս մեքենա վարելուց, երբ որ նստած ենք, խելոք մեր համար, ավտոն անջատած նստած ենք ավտոյի մեջ, պարկովկում նստած ենք, կանգնած ենք խելոք, միևնույն է, ոստիկան, որ ասում ես, սիրտդ գցում է։ Քեզ թվում է, հեսա, բայց բան չես արա։ Այդ գիտես ինչի համար, որ ասում ես, գող սիրտը դող, դե հիշում ես, ոնց ու մի 15-ը խախտում արած կլնես այս ամիս։ Չգիտես ինչի, այդ օրենքից մարդը խուսափում, ասում է, այ մարդ, մի բան արած կլեմ գործունը։ Ինչ եմ այս օրինակները բերում։ Երբ որ մենք գիտենք, որ Աստված Սուրբ է, ու մենք մեղավոր, ասում ենք շարից փորձանքից հեռու։ Մի շկոպիտ եմ այս օրինակը բերում։ Երբ որ մենք ճանաչում ենք Աստծուն մեր պատկերացածով եւ ինչպես աշխարհն է մեզ ներկայացրել, լսեք։ Մենք խուսափում ենք այն Աստծուց, ում որ մեզ ներկայացվել է։ Աստված մեզ ներկայացվել է թագավոր, գահի վրա նստած, խիստ, ջղայն, դժող, դրախտ։ Գիտեք, այն Աստվածը, որ եկել հասել է մեզ, մենք այդ Աստծուց ուզում ենք ստրախովկով լինենք, էլի։ Ոնց որ հավատում եմ, մեռեմ Աստծո զորության։ Գիտեք, այն Աստվածը, ինչի, այն Աստվածը, որ գրված Աստվածաշնչի մեջ, այն Աստված, որ ինքն է ներկայանում մեզ, ինչպես ինքն է իր մասին պատմում,
Եթե մենք լսենք իրա վերսիան, թե ինչպիսին է ինքը, ով է ինքը, երբ որ մենք լսում ենք իրա մասին, թե ինքը ինչպես է իրա մասին խոսում, մենք շտապում ենք իրա մոտ. Բայց այն Աստվածը, որ աշխարհն է մեզ ներկայացնում, ասեմ ձեզ, ներկաներիդ էլ է վերաբերվում. Մենք սենց ներքուս ոնց որ սենց զգուշ ես ելնում. Հավատում եմ. Դրա համար շատ մարդիկ չեն գալի եկեղեցի, որ իրանց մեղքերի հարցը լուծեն, որովհետև հասկանում են, պետք է իրանց մեղքերի հարցը լուծեն եւ գնան Աստծո մոտ։ Ես քեզ մի բան ասեմ, Աստված այն հարցը, որ դու ուզում ես լուծես, այստեղ մարդկա այդ հարցը ուզում է լուծի, այդ հարցը Աստված լուծել է։ Էդի չի պրոբլեմ, որովհետև Աստված այդ հարցը լուծել է։ Պրոբլեմը ուրիշ է մանալի։ Պրոբլեմը մանալի միտ է։ Արդյոք Աստված այն է, այն ճշմարիտ ձևով է ինձ հասել իրա մասին։ Գիտեք, երբ որ ես մի հոգու ձեզ ներկայացնեմ, ասեմ, դու տեսար ես, ժողովուրդ տեսակ չէ այդ տղուն։ Այս որ նոր անցավ տեսակ չէ, ես մի ձևի ներկայացեցի, դուք արդեն, հա, էդի արդեն սկսո անգակ մտածում եք, էդի որ Արտուրը ասեց, ուրեմն էդի գործուն եք դրան որ տենան։ Արդեն գիտեք ինչ, դուք ես թողեցի ձեր վրա։ Աշխարհը նենց է ներկայացրել Աստծուն, որ մարդիկ շատ զգուշ են Աստծուց։ Եվ ինչ են ենթադրում, ասում են, ախպեր, ամեն մեկս մենք մեր հավատք ունենանք։ Եթե մի հիվանդանոց քեզի շատ վատ ներկայացվի, գիտեք, եղել է դեպքեր, որ մարդիկ հիվանդացել են, ասում են, այդ հիվանդանոցը չտանեք։ Այդ հիվանդանոցը չտանեք, խնդրում եմ, դա բան է, այդ հիվանդանոցը չի, չգիտեմ։ Մարդկա, որ այնքան վատ է լսել այդ հիվանդանոցի հետ կապված, երբ որ իրան հանկարծ վատանում ուզում է տանել, վախմը, չի ասում, չտանեք ինձին։ Բայց այդ հիվանդանոցը պետք է մարդուն, հա, եթե բուժվի։ Ձեր Աստված այն է, ում կարիքը մենք ունենք։ Հենց այն է, ուղղակի աշխարհը եւ Սատանան մեզ այնքան բարդ եւ այնքան սխալ է ներկայացրել Աստծուն, որը լասելու չի։ Շատ սխալ է ներկայացրել։ Աստված ներող, սիրող, բարի, ողորմած հայրը։ Երկրի վրա Հիսուսը քայլում էր։ Հիսուսը հաց էր ուտում մեղավորների հետ։ Հիսուսը շփվում էր անառակ կանանց հետ, խոսում էր, ոչ մի թթու խոսք, կարեկցանքով էր վերաբերում։ Տարբեր մարդկանց հետ Հիսուսը շփվում էր, ոչ մի հանդիմանություն չկար սենար։ Այլ գիտեք ինչ էր անում, նա սիրում էր։ Այն մարդիկ, ովքեր որ Հիսուսի կողքը կանգնած էին, ասում են, հլը նայեք ոնց է վարվում, որովհետև իրանց ձեռը ճարներ, դրանց գիտես ինչ կանային։ Նայում են Հիսուսը, ուրիշ ձևա վարվում իրանց հետ, ու սենց մտածում են, այ քեզ բան։ Ախր Հիսուսը օրենքով դրանց գիտես ինչ պետք է աներ։ Մի անգամ Հիսուսի մոտ բերեցին մի անառակ կնոջ, վարքի մեջ այսպիսի վարքով կնոջ էին բերել Հիսուսի մոտ, եւ ասացին Հիսուս, եւ գրված է, որ Հիսուսը, նայեք, գետնի վրա ինչ որ բան էր գրում։ Մենք մեկ էլ տեսնում ենք Հիսուսին գետնի վրա ինչ որ Հիսուսին մատով գրված է, մատով գրում էր։ Մենք այսպես տեսնում ենք Աստուն մեկ էլ մատով գրել է Սինա լեռան վրա օրենքները, որ իրա մատով գրեց 10 պատվիրան։ Ես ասում եմ, Աստված անձապ իրա մատով գրեց, որ հանկարծ Մովսեսը ճամփին բանը չփոխի։ Թե չի հանկարծ ուրիշ բանով գրա, կամ ասել Մովսես, հլա ասեմ գրի, Մովսեսը ընդեղ կարող էսի մարդ ես։ Դա համար ասած իմ մատով, իրա մատով փորագրեց եւ տվեց Մովսեսին։ Մովսեսը վերցրեց, վերես տվեց ժողովրդին, ասեց, «Էս է Աստծո պատվերը», որտեղ բաներ կար, միգուցե Մովսեսի սրտով է չլներ։ Մենք այս արարողությունը տեսնում ենք մատով գրելը մեկ էլ Սինա լեռան վրա։ Սա օրինակ եմ ասում։ Եվ այս կնոջն ասեցին, «Հիսուս, այս կինը պետք է քարկոծվի»։ Գիտեք ինչի պետք է քարկոծվի։ Էլի Աստծո գրած այդ ժամանակին առաջվա օրենքով պետք է այդ կինը քարկոծվի։ Ես ուզում եմ տարբերությունը նայենք մարդկանց մտածելակերպի եւ Աստծո։ Ինչպիսին է Աստված մտածում եւ ինչպիսին է մարդը մտածում։ Եվ Հիսուսը ասում է, չի ասում, ոչ, չպետք է անել այդպես բան, չի կարելի այդպես բան, դադարացրեք, չէ, Հիսուսը չի ասում։ Ինչի համար չի ասում, որովհետեւ օրենքով մարդը պետք է քարկոծվի, մեռնի։ Հիսուս ասում է, քարկոծեք, բայց ով որ ձեր մեջի ամենաարդարն է։ Քարկոծեն նրանք, ովքեր ամենաարդարն են։ Այս մարդիկ շատ հուսախապված, որտեղ զգում են, որ ոչ մեկ չի կարա քարկոծի, որտեղ բոլոր ունեն մեղք։ Հետարքիրը բոլոր ունեն մեղք, բայց սաղ էին, ոչ մեկ չէր մեռը։
բոլորը թողում են իրանց քարերը գնում են։ Եվ Հիսուս էս գնոջ ասում է. Ես էլ քեշ, ինչի ասում, ես էլ քեշ եմ դատաբար, որովհետև Հիսուս այդ իրավասությունը ուներ, որովհետև ինքը չէր գնացը, ինքը արդար էր, ինքը մնացել էր։ Ինքը իրավունք ուներ դատելու, մեղադրելու։ Արդյոք օգտվելու մի բան ասեմ։ Երբ որ մեկի դատը բերում են մեզ, երբ որ մեկի մասին բերում են մեզ, պատմում են, ասում են իմացար էս մեկի ինչ արա։ Դու լսել ես, էս մեկի, ինչ ենք անում մենք այդ ժամանակ այդ արքիրը։ Սա արդյոք օգտվելով մեզ հիշացնեմ։ Հիսուսին բերեցին ասի, նա ինչ արա։ Հետարքիր երբ որ մեզ մոտ մեկին բերում են ասում են լսել ես, ես ինչ արա։ Ոնց է։ Լուրջ ես ասում հələ։ Ու գնաց։ Գիտես երբ որ լավ չխորանամ դրա մասին։ Չասեմ ինչի է մարդը դատապարտող դառնում։ Ինչքան մեղավոր ես, այնքան դատապարտող ես։ Քո դատապարտելը խոսում է քո ավելի վատ լինելու, քո ավելի շատ բաներ Իսկ Հիսուս չդատեց, գիտեք խի, որտեվ ինքն էլ մեղք չուներ ոչ մի։ Ոչ մեղք ուներ, ոչ էլ դատել, բայց ինչ արեց։ Գիտեք Հիսուսը ինչ արեց իներ։ Հիսուսը իր գրած օրենքը խախտեց, գիտեք այդ օրը։ Ինքը ասել էր, Աստված օրենք էր տվել, որ մեղքը պիտի դատապարտվի, մեղքը պիտի մեռնի, Աստված իր օրենքը խախտեց։ Ինչի Աստված իր օրենքը խախտեց։ Ասում եմ, ես կարդում ասում Աստված ջան, դու քո օրենքը խախտեցիր։ Հնարավոր է Աստված օրենքը խախտի իրա։ Ինչու խախտեց Աստված իր օրենքը։ Աստված ասեց, Հիսուսը ես կնոջ ասեց, գնա, այլևս մեղ մի գործի, այսպես ասած գնա եւ ապրի, եւ մեղ մի գործի։ Գիտեք, ում հաշվին գնաց այս կինը ապրելու։ Դու գնա, ես քո արածի համար, ես կգնամ կմեռնեմ։ Դու գնում ես, այսօր դու ապրում ես։ Միայն այն պատճառով, որ ինչ որ մեկը մի օր որոշեց քո ապրելու համար իր կյանքը եւ իր գինը տա։ Ես իր պատճառով եմ այսօր ապրում։ Մենք մեկ-մեկ ասում ենք, Տեր Հիսուս, մեր կյանքը նվիրում ենք քեզ։ Հայկական ժողովրդական սուտ։ Դու չես կարա նվիրես մեկին մի բան, որ իրանն է։ Դու կարաս ուղղակի վերադարձնես այն, ինչը որ իրան։ Ինքնա ստեղծել մեր կյանքը։ Ամեն։ Եվ ինք այդ կյանքի համար էլ մի հատ է գինա վճարե, որ ես ազատ լինեմ։ Ես վերադարձում եմ այն, ինչը որ պատկանում է Հիսուս Քրիստոսին, պատկանում է մենակ նրան։ Այսպիսի մի պատմություն կա, ես ժամանակներ առաջ եմ այս պատմությունը պատմել, նորից կուզենամ պատմեմ։ Մի հայր եւ որդի իրար հետ նավակ են սարքում։ Շատ Գեղեցիկ նավակ են նստում իրար այդ սարքում պատրաստում։ Հանկարծ այս նավակը, երբ որ դնում են ջրի մեջ փորձարկում են, հայր ու տղան նայում են այդ նավին ուրախանում են, հանկարծ ջրի ալիքները տանում այդ նավը եւ կորցնում են այդ նավը, չեն կարողանում գտնել։ Օրեր հետո հայր ու տղա, երբ որ քայլում են քաղաքում, տեսնում են խանութներից մեկում դրված է իրանց նավակը, ինչ որ մեկը գտել է եւ հանել է վաճառքի։ Երեխեն իր տղեն վազելով, «Պապ, գնանք վերցնենք մեր նավը գտանք»։ Ասում է տղես, «Այո, այդ նավը գտել ենք, բայց այդ նավը էլ մերը չի, որպեսզի մենք այդ նավը ձեռ բերենք։ Հիմա էլ պետք է գին վճարենք այդ նավի համար»։ Գնում են, մտում են խանութ, որտեղ շատ գեղեցիկ սարքված նավեր, շատ թանկ վճարում են, առնում են այդ նավը եւ դուրս են գալի եւ ասում է, «Նավակ, դու իմ համար կրկնակի հիմա թանկ ես։ Մի օր ես քեզ սարքեցի, պատրաստեցի, այսօր էլ ես քո համար գին վճարեցի, դու կրկնակի անգամ պատկանում ես ինձ»։ Մի օր Աստված քեզ ստեղծեց եւ մի օր էլ իմ ու քո համար իրա կյանքը տվեց իներ։ Ինչքան թանկ եւ կարեւոր ենք մենք Աստծո համար իներ։ Եթե մենք ճիշտ ճանաչենք Աստծուն, իմ ես օրինակ բերեցի, ինչպիսին է Աստված, մենք միշտ կխուսափենք այն Աստծուց, որը որ աշխարհն է մեզ մատուցել, որը որ աշխարհն է մեզ, օրինակի համար, նայեք Հիսուս Պապիկը, երեխեքը այնպես մեծացել են, նայեք, որ Հիսուս, մարդկա արդեն 40 տարեկան է, տենում է Հիսուս Պապիկը, այդ փոքր վաղտա լսած ավելի ձենը մեծացել է, գալիս է, իվ դրա համար մարդի ջան, այ մարդ, մեռնեմ Աստծո զորությանը, հարգում եմ, սիրում եմ, հաջող, աշխարհը ճիշտ չի ներկայացրել մեզ, դրա համար մենք
վազելու դեպի Աստծուն հետ ենք վազում դեպի Աստված, Աստծուց դեպի հետ ենք վազում սիրել։ Բայց այն Աստվածն է, Հովանու 15-րդ գլուխը ներկայացնում է ինչպիսին է Աստված։ Գիտեք ինչ, ինչ անում Աստված։ Աստված ինքն է պատմում իր մասին, թե ինքը ով է։ Որովհետև եթե ինքը չպատմի իր մասին ինքը ով է, մարդիկ պատկերացումներ կունենան տարբեր տեղերից, թե ինչպիսին է Աստված է ներ։ Դրա համար ինքը Աստված ինքն է պատմում իր մասին։ Եվ Աստված այսպիսի մի օրինակ է բերում։ Եվ ասում է մի կար մի որդի, որ ասեց հորը, հայր իմ ունեցածը, տուր ինձ, ես գնում եմ ուրիշտեղ ապրեմ։ Վերցրեց հայրը, որդին վերցրեց իր ունեցածը եւ գնաց։ Ես ասում եմ, այս պատմությունը պատմում է Հիսուսը, որ մենք ճանաչենք իրան։ Հայրը էստեղ Աստված է եւ որդին մարդիկ են։ Վերցնում է ամեն ինչ, որ չունի եւ գնում է եւ վատնում է, հայտնվում է խոզերի կերամանի մեջից օգտվում է։ Եվ նույնիսկ մի օր իրան ասում են այդ խոզերի ամանից մի կեր, դրանից էլ են զրկում։ Պատկերացնու՞մ եք մարդու ուրը ասնի, ինչի զրկվի։ Սա գիտեք որ մարդը Աստծո պատկերով եւ Աստծո նմանությունով ստեղծված մարդը։ Գիտեք, Սատանան մոտիկացավ Ադամին եւ ասեց, որ դու ես պտղից ուտես Աստծո նման կլնես։ Գիտեք ինչն է ստեղ այս պատմության մեջ ուրախանալու եւ խնդալու առումով։ Պատկերացնու՞մ եք Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով եւ իր նմանությունով, Սատանան ասեց, եթե ուտես Աստծո նման կլնես։ Զգում եք սուտը Սատանայի։ Ես ստեղծված եմ Աստծո պատկերով եւ Աստծո նմանությունով, Սատանան ասի, որ այսյու ան այս մեղքը որ գործես, դու Աստծո նման կլես, բայց Աստծո նման եմ ես։ Արդեն մարդը Աստծո նման էր։ Ինչի խապնուվեց։ Գիտեք, երբ որ դու կասկածում, մարդը երբ որ կասկածում, ով է ինքը, հաստատ կասկածի տակ է դնում ով Աստված, որովհետեւ Աստված մեծ է եւ հզոր է։ Ուզում եմ մի օրինակ բերեմ, հետո կգնամ ես, լավ ես տղայի պատմությունը վերջացնեմ։ Հետարքիր ես պատմության մեջ, որ ես տղեն գրված է, որ խոզամանից երբ որ չթողեցին օգտվի, գիտեք ինչ արեց, սթափվեց։ Ես միշտ ես պատմության մեջ զարմանում եմ մարդու սթափվել, ասում եմ, մարդը ինչի ա սենց ուր սթափվում։ Ինչի ա սենց ուր սթափվում մարդը։ Ասում եմ, եւ հիշեց, ասեց, իմ հորս տանը շատ ուտելիք կա, ապրուստ կա, ես ես սուր եմ եկի հասե։ Գիտեք ինքը մի բան էր, որ դա գիտեր ամեն օր, լսեք, ինքը ամեն օր գիտեր, ինչ կա իր հոր տան մեջ, բայց այդ օրը մի բան ինքը, սենց մեր լեզով ասեմ, կտած մեջ, էլի, միացավ, այ քեզի բան։ Մարդ ապրում է իր կյանքը, լսեք, ապրում է, աշխատում է, չարչարում է, վազում է, գնում է, դնում է, բերում է, տանում է, բերում է, վերցում է, ինչ մեղք ասես գործում է, մի օր վերջում ասում է, լսեք, մի օր վերջում ասում է, արա սա սուտ է, ա չէ հա։ Գիտեք ինչն է վատ, որ մարդը մեկ-մեկ 80 տարեկանում է այսի ջոգում, արդեն դեմը բան չկա շատ, մեկ-մեկ մեկը որոշմա 90 տարեկանում, ցավոք սրտի մարդ է կա այդ մեռելու պահին, արդեն ծերաց է մեռելու վրա, մեկի ասում է, սաղ, այ մարդ սաղ սուտ է, այ ցավը տանեմ, սաղ, հա բա սուտ էր, ոչ թե սուտ էր, այլ ունայն էր։ Աստծո խոսքը, ինքը Աստված երկինքն ու երկիր ստեղծող Աստվածը, հիմնադիրը, պրոդյուսեր է ամեն ինչի, ասում է երկինքն ու երկիրը կանցնի։ Լսեք, ստեղծողը ինքը իր ստեղծածի մասին այսպես է վերաբերվում, ասում է երկինքն ու երկիրը անցնելու է։ Այսինքն գիտեք ինչի անցնելու, լսեք ինչի անցնելու, որովհետև ժամանակավոր է ստեղծված, հատուկ սպեցիֆիկ սարքված է, հատուկ ժամանակի համար եւ հատուկ նրա համար, որ ինքը անցնի, հենց դրա համար։ Մենք էլ ենք այս երկրի վրա հատուկ նպատակի համար, հատուկ նրա համար, որ ժամանակավոր լինենք, որ անցնի, որ գնա, որ սկսի կյանքը։ Դրա համար Աստծո խոսքը ասում է, երբ որ Քրիստոսը կհայտնվի, կհայտնվի մեր կյանքը, ինքն է մեր կյանքը, իսկ մենք այստեղ ժամանակավոր ենք, ամեն ինչ անցնում է, որովհետև անցնելու նպատակույի համար այնց, ամենասկզբից դրա համար է ստեղծել, որ անցնի։ Գիտեք, ժամանակը հետո չի ստեղծել Աստված, սկզբից է ստեղծել ժամանակը եւ ժամանակավոր, որ ամեն ինչ լինի ժամանակավոր եւ անցնելու համար։ Պատկերացնու՞մ եք, ժամանակը չանցներ, բոլորը սենց ինչ կներ, դժվար կլներ, տխուր կլներ։ Աստված հավիտենական կյանք պատրաստել է մեզ համար երկնքում։ Սերներ, այս
Երիտասարդը խոզերի ամանի մեջից թափվեց եւ գնաց ճանապարհին հոր մոտ։ Նայեք, իրա ինքը ինչ էր ասում, ասում էր գնամ, հորս ասեմ, որ ես արժանի չեմ քո որդին լինելու, որտեւ ինքը մտածում էր հայրը տեսեսա իրան ոնց է դիմավորելու։ Իրա պատկերացումով հայրը սկիրա դեմքին չուզելու նայի, բայց ինքը այսպես երեսը պնդծած ուզում էր գնալ եւ ասեր հայր քո որդին արժանի չեմ լինելու, գոնե քո տան ծառաներից մեկի պես լինեմ։ Հայտնվում է հոր դրան մոտերը մոտիկանում է տեսնում է հայրը վազելով գալիս է իր մոտ։ Ինչ էր սպասում ինքը, ինչ արեց հայրը։ Ճիշտ հակառակը արեց Աստված։ Աստված ինքը պատում է, ես էսպիսին եմ, դու մենակ արի, բայց եթե չգաս, ես չեմ գալու։ Դու ինչքան մնաս քո ուզած տեղում, դու այնքան մնալու ես քո ուզած տեղում, բայց որը որ դու որոշես գաս դեպի ինձ, ես կգամ քեզ ընդառաջ։ Գիտեք Աստծուն մենք պետք է ընտրենք մոտենալու համար, մենք որոշում ենք Աստծուն մոտիկանալ եւ հանդիպում ենք Աստծուն։ Դրա համար ես ասում եմ, ոչ մեկ մարշրուտում, փողոցում, քայլելուց Աստծուն չի հանդիպում, որովհետեւ Աստված դուրս է իրականությունից, երևացողից դուրս է, որ դու իրան գտնես փնտրելու հետևանքով, փնտրելու պատճառով։ Դրա համար Աստված ասում է, փնտրի եւ կգտնես։ Մարդիկ եկան ասում են, դե ուր Աստված չկա։ Այսինքն ով չի ուզում փնտրի, ինչ ասում, դե ուր Աստված չկա։ Իսկ Աստծո խոսքը ասում է, որ փնտրի կգտնի։ Արդար է, չէ՞։ Ինչքան արդար է։ Փնտրում ես, գտնում ես, չես ուզում, չես փնտրում, չես գտնում։ Շատ պարզ լուծում։ Մենք թանկ ենք Աստծո համար եւ Աստված միշտ հնարավորություն է տալիս մեզ վերադառնալու։ Գիտեք, այսօրը ինչ է նշանակում։ Այսօր, որ Աստված ստեղծել է, նորից հնարավորություն է մարդու համար, որ մարդը դարձի գա եւ ճանաչի Աստծուն։ Որպեսի Աստված աշխարհը փրկի, անպայման սա ասեմ ձեզ։ Գիտեք, երբ որ մի ազգ ուզում է գնա մի ազգի ինչ որ օգնություն բերի կամ մի հատ ազգի ազատագրի, ո՞նց է գնում այդ ազգին ազատագրում, բանակա զորք է ուղարկում եւ այլ եւ այլ։ Ուժեր են ուղարկում, նայումիկներ են, չգիտեմ, պատերազմ, ուժ։ Որպեսի Աստված աշխարը փրկեր, Աստված տվեց խոսքը իրա։ Աստված իրա խոսքն է տվել այս աշխարը փրկելու համար։ Դրա համար Սատանան գողանում է, շեղում է, ծռում է ավետարանի խոսքը, որ ավետարանի խոսքը մարդկանց չհասնի։ Որովհետև եթե ավետարանի խոսքը հասավ մարդուն, մարդը կփրկվի։ Դրա համար Սատանան ամեն ինչ անում է, որ Աստծո խոսքը, դրա համար ինչ էին անում։ Սիրելիներ, Հիսուսի աշակերտներին, Հիսուսի աշակերտների հետևորդներին, բոլոր այդ հոգևոր մարդկան սպանել են ոչ թե նրանց համար, որ իրանք լավն են եղել, բարի են եղել, հոգատար են եղել, չգիտեմ։ Բոլորը մահացել են մի պատճառով, որովհետև իրանք խոսացել են ավետարանը։ Բոլոր նրանք, ովքեր խոսացել են ավետարանը, մենակ դրա համար են մեռել ու սպանվել, որովհետև Սատանան ամեն ինչ անում է, որ դրանց ձենը չլսվի, որ ավետարանի ձենը դուրս չգա։ Աշակերտներին մի օր ծեծեցին, ասեցին՝ «Մի խոսացեք։ Հիսուսի անունը մի տվեք»։ Սատանան ամեն ինչ անում է, որ ավետարանի խոսքը չհասնի։ Գիտեք, որոշներս ինչ ենք այս տարիքում լսել ավետարանը։ Մեկը 20 տարեկան, մեկը 30, որտեղ այդ տարիքին եկի հասել իրան։ Եթե որ մեկը 40-ում, 50-ում, 30-ում ապաշխարում ասում, այն բարդ շուտ լսել էլի Աստծո խոսքը, որտեղ Աստծո խոսքը սիրներ որոշներին շատ ուշա գալի հասնում, որտեղ Սատանան ամեն ինչ անում է, որ չփրկվես դու եւ չփրկվի քո ընտանիքը եւ մյուսները սիրներ։ Մի բան փորձեմ բացատրեմ, տեսնեմ կարողանամ ասեմ թե չէ։ Եթե ես ինչ որ մեկին մի բիզնես ծրագիր առաջարկեմ, ես միտքս էլ ասեմ եւ պետք է ավարտեմ սենը։ Եթե ինչ որ մեկին մի հատ բիզնես առաջարկեմ անում, ասում եմ, այ եթե դու ես գործը դնես, հաջողվի, կստացվի, սենց անես կհաջողվես, ես մարդը լսի իմ խոսքին, իմ կամ քո կապ չունի։ Եվ ես մարդը գնա իմ ասացի պես անի, ես գործը ես դնի եւ այլ եւ այլ եւ հաջողվի ու հարստանա։ Իր հաջողվելու եւ հարստանալու որտեղ էր այդ պրոյեկտը ծրագիրը ամենասկզբում։ Իմ մտքի մեջ։ Համաձայնեք թե չէ։ Ամենասկզբում այդ իր հաջողությունը իմ մտքի մեջ էր, ասացի գնաց եւ եղավ։ Եթե ինչ որ մեկը 1 տարի հիվանդություն ունի, եվ ես լսում եմ այդ մասին ու գիտեմ դեղաբույսերով ինչ-որ բուժման ելք։
Ես լսում եմ եւ իրան բուժման մի հատ ելք եմ առաջարկում։ Ասում եմ, լսի, այս դեղաբույսերը օգտագործի եւ դու կբժշվես։ Այս մարդը լսում է, գնում է անում է, մեկ ամիս հետո կազդուրում է ոտքի է կանգնում։ Հարց եմ տալիս մարդու բժշկությունը որտեղ էր։ Ամենասկզբում որտեղ էր։ Իմ մտքի մեջ էր, ասեցի, փոխանցեցի, գնաց եւ արեց։ Ինչ որ մեկը ընտանեկան լուրջ խնդիրներ ունի։ Ես այդ մարդուն խորհուրդ եմ, ես կամ դու կապ չունի այդտեղ։ Խորհուրդ ենք տալի, խոսում ենք, եւ այս մարդը գնում է, ասում է, անում է ոնց որ պետքա, եւ իր ընտանիքը հաջողում է, երջանկանում են երեխեքը ուրախ, հանգիստ։ Այս ընտանիքի հաջողությունը որտեղ էր ամենասկզբում իմ մտքի մեջ էր։ Եվ երբ սրանք եղավ, երբ որ ես խոսեցի։ Երբ որ ես խոսեցի։ Իմ իմացածը ինչքան մեծ կարևորություն էր, բայց իմացածը ինչ որ փոխացեցի, կարևոր էր այս երկրավորի համար։ Իմ իմացածը շատ թանկ եւ արժեքավոր էր, բայց դրանք ժամանակավոր բաների համար էր։ Մեկը հաջողվեց, մեկը բժշկվեց, մեկը հարստացավ, բայց բոլոր ժամանակավոր են։ Բայց մի բան էլ կա, որ ես գիտեմ։ Դավետարանի խոսքն է, որը ամենաթանկ բանն է, որ ես գիտեմ, որը դու գիտես։ Որ եթե ես իմ իմացածը խոսամ, այդ մարդը լսի, կփրկվի ինքը դժողքից, հավիտենական տանջանքից, իր ընտանիքը կփրկվի եւ իր միջոցով շատերը կփրկվեն, երբ որ ես խոսամ այդ մասին։ Բայց Սատանան այնպիսի իրավիճակ է ստեղծում մեզ հավատացյալներիս համար, ինձ հավատացյալիս համար, որ մենք ավելի լուրջ մնանք։ Սուսեք։ Սուսեք դու այդ դժողք։ Ես երեկել եմ ես ասում, պատկերացրեք մի հավատացյալի գործի տեղը, շատ ուժեղ հավատացյալի գործի տեղը ջղայնացնեն, այդ հարազդանը ասի սրանից, հետո չեմ խոսալու Սաղատկետակ դժողք, սուս կմնամ։ Հոգևորների մի ջղայնացրեք, թե չէ լուր կմնան, ու որ լուր մնացին, ինչ վտանգավոր կլինի։ Գիտեք, բժիշկը մի բան գիտի, բուժման միջոց գիտի։ Ես գնում եմ բժիշկի մոտ եւ վճարում եմ իրան 100 000 դրամ, եւ ինքը ինքան կարեւոր է, որ ես վճարում եմ իրան 100 000 դրամ։ Գիտեք իրա ինչին եմ վճարում ես, իրա իմացածին։ Վճարում եմ եւ ինձ բուժում է։ Եվ ես վճարում եմ իրա իմացածին, որտեւ ինքն էնց բան գիտի, որ ինձ կարա բուժի։ Երբ որ գնում ես ավտոցարքողի մոտ, վճարում ես իրան 50 000 դրամ ավտոցարքումը, որտեւ ինքը մի բան գիտի։ Եվ ես իրա իմացածին, դու իրա իմացածին վճարում ես 50-ը։ Բժիշկը կարևոր է, առանձնահատուկ է, յուրահատուկ է իր իմացածով, ավտոսարքողն էլ իր ունեցածով թանկ ու կարևոր է։ Լսեք, ինչքան կարևոր ես դու քո իմացածի պատճառով, որտեվ ինչ որ դու գիտես, աշխարհի ամենամեծ կարիքն է։ Ինչ որ դու գիտես, ավետարանի խոսքն է, որը փրկում է։ Աստծո խոսքը ասում է, Աստծո խոսքը զորություն ունի փրկելու ամեն հավատացողին։ Ինչ թանկ եւ կարեւոր ինֆորմացիա երկրի համար հնարավորություն եւ հույս կա։ Մարդկանց համար հնարավորություն կա, որովհետեւ կա Աստծո խոսքը։ Մարդկանց ընտանիքները կարան փոխվեն, մարդկանց կյանքերը կարան փոխվեն, ինչեր կարա լինի, որովհետեւ կա Աստծո խոսքը։ Բայց Սատանան ամեն ինչ անում է, որ Աստծո խոսքը դուրս գա, որ չլսվի, որ չխոսացվի Աստծո խոսքը։ Հավատացյալներին այնպիսի դրության մեջ են դնում, որ իրանք այդքան էլ պետք չեն մեզ։ Սատանան, որպեսի կործանի աշխարհը, հավատացյալներին ասում է՝ դուք պետք չեք, դուք սուս եք, դուք ավելորդ եք։ Աստծո խոսքը ասում է վերջին օրերում հավատացյալների համար, ասում է՝ բոլորի համար, նայեք, բոլորի համար ատելի կլինեք։ Վերջին օրերում, գիտեք խի, որտեվ բոլորի համար լինեք ատելի, իրանք կկորեն։ Էլ չեք խոսա, էլ չեն լսի ձեզ, եւ աշխարհը կործանվի։ Սա էլ վերջի օրերից մեկն է։ Այսինքն, ինչքան հոգևորները լռեն, այնքան վատա լինում աշխարհի համար։ Աստված շանի մեկը ասի, ես իմ տան մեջ էլ չեմ խոսալու Աստծո խոսքը։ Ես էլ իմ տանիքի համար չեմ աղոթվածում, ի՞նչ կլինի։ Շարունակենք աղոթել, խոսալ, փոխանցել ավետարանի խոսքը, որպեսզի փրկվեն մարդիկ, որպեսզի լսեն մարդիկ։ Աստված սիրող հայրը, ողորմած Աստված է, բարի հայրը, եւ ինքը կարողություն, մեր բոլորի կարիքը
Աստված ասելն էր։ Մեր բոլորի ուզածը ինքը Աստված ասելն էր։ Հենց նա ինքն է, ում որ փնտրել ենք, ում որ սпасել ենք, ում որ փափագում ենք ամբողջ մեր կյանքի մեջ ենը։ Թող Տեր օրհնի բոլորիդ, եկեք կանգնենք աղոթքիս ենը։ Եկեք մի քանի վարքյան աղոթքով մեծարենք մեր Աստծուն, աղոթենք իրան, երկրպագենք Աստծուն։ Տեր Իսուս, մենք քո կարիք ունենք, Հայր։ Աստված մեր սքանչելի։ Միգուցե մեկս մեղք ունի եւ այդ մեղքը իրան խանգարում է մոտիկանալ քեզ Տեր։ Դու կարող ես այդ մեղքը հեռացնել, այնքան հեռացնել։ Դու կարող ես այդ մեղքը եւ ներել եւ հեռացնել մարդու կյանքից, որովհետեւ դու ամենակարող Աստված ես, բայց դու դա կանես, երբ որ ես մոտենամ քեզ։ Որովհետև ես դա ինքնուրույն չեմ կարող անել, դրա համար դու ասում ես ինձ մոտ եկեք։ Դու գիտես, որ ես դա չեմ կարող, դրա համար ասում ես ինձ մոտ արի։ Որովհետև ես կանեմ այն, ինչ դու երբեք դու չես կարող անանես։ Մենք մոտիկանում ենք Աստծուն, որովհետև նա է ճանապարհը, նա է ելքը, նա է փրկությունը, նա է կյանքը։ Հիսուսը փրկություն ու ելքա ոչ միայն իմ համար, այլ իմ ընտանիքի համար։ Հիսուս այն ելքն է իմ ազգի համար, իմ երկրի համար, իմ քաղաքի համար։ Հիսուսն է ելքը, Հիսուսն է ճանապարհն ու փրկությունը։ Դու այն ես, ում փափագում ենք, ում փնտրում ենք, ում սպասում ենք։ Հիսուս, խնդրում ենք, օգնիր մեզ Տեր, որ մենք քայլենք քո ճանապարհով, որովհետև քո կամքը բարի, հաճելի ու կատարյալ է մեզ համար։ Քո կամքը այնքան լավն է ինձ համար։ Պարզապես ես էլ չեմ գտե, որովհետև երբ որ ես գտնեմ քո կամքը, քո ճանապարհները, կտեսնեմ, որ այնքան լավն է, այնքան բարի է, այնքան հրաշալի է քո կամքը Տեր։ Դու ես իմ կյանքը, դու ես մեր կյանքը, մեր Տերը, մեր Թագավորը։ Օրհնիր բոլորիս ընտանիքները Տեր։ Աղոթում ենք բոլորս մեր երկրի համար, մեր ազգի համար, օրհնես մեր ազգը Տեր, պահիր մեր երկիրը։ Մենք հենց հիմա ստեղ աղոթում ենք եւ ասում ենք Տեր, մեր երկիրը օրհնիր, մեր երկիրը պահիր, մեր երկիրը զորացրու Տեր Աստվածս։ Թող քո աստվածային արժեքները թագավորեն երկրի մեջ, որ մենք ավելի ուժեղանանք, որ մենք ավելի զորանանք Տեր։ Մենք սիրելով ենք ուժեղանում Տեր։ Մենք ատելությունով թուլանում եւ կործանվում ենք, բայց սիրելով ուժեղանում ենք Տեր Աստվածս։ Օգնիր մեզ Տեր, որ մեղքը, ինչպես մեղքը անօրինությունը շատ հզոր պետությունների կործանելա, իրենց մեջ եղած մեղքը, նույնիսկ Հռոմի պես թագավորությունը, գիտեք, կործանվեց մեղքի ու չարության պատճառով։ Օգնիր, որ մենք Տեր Աստվածս գանք ու առաջ, խոնարվելով, ապաշխարելով, որ դու մեզ զորացնես, որ մեզ դարձնես ուժեղ, հզոր ազգ, հզոր երկիր։ Պահիր մեր երկիրը, մեր սահմանները Տեր։ Փառավոր Աստված, սքանչելի Աստված, օրհնիր բոլորիս ընտանիքներ այստեղ կանգնած, յուրաքանչյուրիս տուն, ընտանիքը Տեր, ինչ խնդիր որ ունենք, ինչ դժվարություն ենք, հիմա բերում ենք քո սուրբ ձեռքերի մեջ եւ ասում ենք օգնական եղիր մեզ Տեր։ Շնորհակալ ենք քեզանից Տեր։ Դու կարող ես վերցնել խնդիրը, պրոբլեմը, ցավը, զորացնել մեզ, քաջացնել մեզ Տեր։ Փառք ենք տալի քեզ Տեր։ Թող անունդ փառավորվի, թող որ դու մեծ արվես, օրհնյալ մեր Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ալելույա։ Ամեն։